Նոյեմբերի 5-ին միաց նայեջ մայր տաճարում եպիսկոպոսական ուղտի պատարակ մատուցեց Ֆրանսիայի հայոց թեմի առաջնորդ Գրիգոր եպիսկոպոս Խաչատրյանը։ Նա նոյեմբերի 3-ին եպիսկոպոսական ձեռնադրության և օծման արժանացած հոգևորականներից է։ Ճիշտ 24 տարի առաջ այսօրը ձեռնադրվեցի կուսակրոն հոգևորական նոյեմբերի 5-ին 2000 թվականին։ Եվ դրսում ծառայելով հանդերձ ցավոք սրտի ինձ համար 24 տարի էր մայրաթորում պատարակ չէի մատուցել և նախախնամություններ, որ եպիսկոպոսական հանգամանքով այդ պատարակը մատուցեմ, հուզումները շատ մեծ էին, կյանքիս մեջ երկու անգամ էր եղել, որ կարծես թե առաջին անգամ պատարակ էի մատուցում, երկրորդ անգամը Երուսաղեմում էր Քրիստոսի Տիրոջ գերեզմանի վրա և երրորդ անգամ այսօր էր։ Ֆրանսիայի հայոց թեմը, որի առաջնորդն է սրբազան հայրը, ունի 25 հայկական եկեղեցի, 24 ծուխ։ Գրիգոր եպիսկոպոսը մայրաթորում է թեմական խորհրդի նախագահի համայնքի անդամների հետ։ Ֆրանսիայի հայոց թեմը իր գործունեության ընթացքում մարդկանց հոգևոր կարիքներից, սրբազան արարողություններից զատ հայանպաստ միջավայր ձևավորելու աշխատանքները իրականացնում։ Աշխատում ենք, որ Ֆրանսիան աջակից լինի Հայաստանի Հանրապետությանը և կարողանանք օգտակարությունը բերել մեր հայրենիքին։ Մեր գործ է, որ մեր բոլոր Ֆրանսայի եկեղեցիները միությունին մեջ մտնան, արդեն են միությունի մեջը, բայց կուզենք, որ եղբայրությունով, սերով այս բոլոր եկեղեցիները թեմին դագը լան և միասին աշխատինք, որպեսզի մեր սիրելի հայոց եկեղեցի, մեր մայրաթորը, Չմիածինի եկեղեցին, ուրեմն և մեր բոլոր հավատացյալներուն մոդը լանք։ Իր քարոզում պատարագիչ եպիսկոպոսը մեկնեց ավետարանական դրվագը, երբ Հիսուս ասում է. «Եթե մեկը կամենում է հետևել ինձ, թող ուրանա իր անձը, վերցնի իր խաչը և գա իմ հետևից»։ Մայր տաճարում պատարագի մասնակիցները Քրիստոսի մարմնի ու արյան խորհրդով հաղորդություն ճաշակեցին, համբուրեցին Սուրբ Գիրքը։ Սրբազան արարողությունը ավարտվեց հայրապետական մաղթերքով։ Աննա Թամրազյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։